Կասկադը շուտով լիարժեք ու ամբողջական կլինի։ Կայացել է Հայաստանի անշարժ գույքի և կառուցապատման շուկայում տարվա թերևս գլխավոր գործարքը։ Ոլորտի երկու ընկերությունները՝ Ռենշինն ու GTP Development-ը, միավորում են ուժերը հանուն մայրաքաղաքի գլխավոր այցեքարտի։ Կնքված ռազմավարական հուշագրով Ռենշինը ձեռք է բերում Կասկադ համալիրի նախագծի բաժնեմասը։ Սա նշանակում է, որ նախագծին է միանում մի ընկերություն, որն ունի գրեթե 25 տարվա փորձ և 1 միլիոն քառակուսի մետր պրեմիում դասի կառուցապատման պորտֆել։ Երևանի դեմքը փոխող այնպիսի մեգա նախագծեր, ինչպիսիք են Art Life Kempinski-ն, համաշխարհային առևտրի կենտրոնը, հայաստանյան առաջին երկնաքերերի Skyline թաղամասն ու Թումանյան 8-ը, փաստում են, որ Կասկադի նախագիծն այլևս հուսալի և պրոֆեսիոնալ ձեռքերում է։ Կան նախագծեր, որոնք կառուցվում են քաղաքում, և կան նախագծեր, որոնք փոխում են քաղաքը։ Կարծում եմ, բոլորս համակարծիք ենք, որ Կասկադը պատկանում է երկրորդ խմբին։ Եվ մենք այսօր պատրաստ ենք մեր Ռենշինի թիմով մեր ողջ գիտելիքը, մեր երկարամյա տարիների փորձը, մեր միջազգային բոլոր չափանիշները ներդնել Երևանի համար այսչափ կարևոր խորհրդանիշներից մեկի ձևավորմանը։ Վստահ եմ, որ Կասկադը դառնալու է ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանի ամենակենսունակ, ամենաճանաչված և ամենաշատ այցելվող տարածքներից մեկը։ Թող այս ստորագրությունը հաջող սկիզբ ազդարարի Կասկադի նոր պատմության կերտմանը։ GTP Holding-ում, որը ներկայացնում է GTP Developments ընկերությամբ, վստահեցնում են, այս միավորման հիմքում առաջին հերթին Երևանի ու երևանցու շահն է։ Ոլորտի բացարձակ առաջատարին՝ Ռենշինին, որպես ռազմավարական գործընկեր ներգրավելը պայմանավորված է բացառապես վերջինիս մասշտաբային ծրագրեր կառավարելու ամբասի հեղինակությամբ։ Ռենշինի պես հզոր կազմակերպության հետ համագործակցությունը միշտ դրական ազդեցություն կարող է թողնել յուրաքանչյուր կազմակերպության վրա, և մենք շատ ուրախ ենք դրանում։ Այս համագործակցությունը ձևավորվել է մասնավորապես Կասկադ մշակութային հանգույց նախագծի շրջանակներում, և մենք բերել ենք այդ նախագիծը, այսպես ասած, իրանք իրենց փորձառությունը, կարողությունները մասնագիտական, և պետք է փորձենք, և վստահ եմ, որ կարող ենք մենք միասին շատ ավելի լավ, շատ ավելի գեղեցիկ ավարտել այդ ամեն ինչը։ Բացի բիզնես շահերից և մայրաքաղաքը կառուցելու տեսլականից, այս երկու ընկերություններին միավորում է նաև մշակույթը պահպանելու և զարգացնելու առաքելությունը։ Պատահական չէ, որ թե Ռենշինը, թե GTP Holding-ը ակտիվորեն աջակցում են հայ տաղանդավոր պատանի երաժիշտներին, հանդիսանալով Music for Future հիմնադրամի խոշոր հովանավորներ։ Սա ևս մեկ ազդակ է, որ նոր Կասկադը լինելու է ոչ միայն ճարտարապետական, այլև իրական մշակութային հանգույց։ Իսկ թե կոնկրետ ինչպիսի ճարտարապետական լուծումներով է ներկայանալու մայրաքաղաքի նորացված այցեքարտը և ովքեր են լինելու ներգրավված համաշխարհային գործընկերները, ընկերությունները խոստանում են բացահայտել առաջիկայում։ Ստորագրված հուշագիրն արդեն իսկ ազդարարել է նախագծի գործնական և ամենադինամիկ փուլի մեկնարկը։